2020 թվականի կարատեի Եվրոպայի մեծահասակների 60-րդ առաջնությունը կանցկացվի Հայաստանում։ Որոշումը կայացվել է մարզաձևի Եվրոպական ֆեդերացիայի Խորվաթիայի Զադար քաղաքում կայացած համաժողովի ընթացքում։ Մեր երկրի հայտը ներկայացրել է Հայաստանի կարատեի ազգային ֆեդերացիայի նախագահ Վազգեն Հարությունյանը։ Նաև նախնական պայմանավորվածություն է ձեռք բերվել, որ 2027 թվականի կարատեի Եվրոպայի պատանիների և երիտասարդների առաջնությունը նույնպես կանցկացվի Հայաստանում։ Ֆուտբոլի Հայաստանի Պրեմիեր լիգայի 34-րդ տուրում չեմպիոնության համար պայքարող Փյունիկ Նավանի ակադեմիայում հյուրընկալվել է ԲԿՄ-ին և հաղթել 3-0 հաշվով։ Գոլի հեղինակ են դարձել Խոսե Կարաբալյան, Յուսուֆ Օտոբանջան և Մարկ Ավետիսյանը։ Եղիշե Մելիքյանի գլխավորած թիմն առաջնության ավարտից 2 տուր առաջ 76 միավորով առաջատարն է։ Երկրորդ տեղում գտնվող Նոան ունի 74 միավոր, լավագույն եռյակը եզրափակող Արարատ Արմենիան 71։ Այս տուրում այսի 16-ին Նոան Աբովյանի քաղաքային ստադիոնում կմրցի Արարատ Արմենիայի հետ։ Բրոնզկամարտի տղամարդկանց և կանանց Հայաստանի ավակականները Թայլանդում կմասնակցեն օլիմպիական վարկանի շային վերջի մրցաշարին։ Տղամարդկանց ընտրանու կազմում Բանկոկ կմեկնեն Բարեղամ Հարությունյանը, Արթուր Բազեյանը, Նարեկ Հովանիսյանը, Գուրգե Մադոյանը, Ռաֆայել Հովանիսյանը, Նարեկ Մանասյանը, Դավիթ Չալոյանը։ Իսկ կանանց հավակականից օլիմպիական ուղեգրերի համար կպայքարեն Անուշ Գրիգորյանը, Եկատերինա Սիչևան և Անի Հովսեփյանը։ Հայ բրոնզկամարտիկները դեռևս Փարիզում կայանալի 33-րդ ամառային օլիմպիական խաղերի ուղեգիր չեն նվաճել։ Ծանրամարտի Հայաստանի երիտասարդական հավաքականները մայիսի 22-ից 26-ը Պերուի մայրաքաղաք Լիմայում կմասնակցեն աշխարհի առաջնությանը։ Տղաների ընտրանու կազմում մրցավայր կմեկնեն Հովանես Հովանիսյանը, Նարեկ Գրիգորյանը, Սերյոժա Բարսեղյանը, Աշոտ Գասպարյանը, Վալերիկ Մովսիսյանը և Գագիկ Մկրտչյանը։ Աղջիկների մրցապայքարում Հայաստանը կներկայացնի միայն 64 կիլոգրամ քաշային Մերի Միսակյանը։ Պրոֆեսիոնալ բրոնզկամարտի առաջին ծանր քաշային կարգում WBC վարկածով աշխարհի չեմպիոն Նոել Միքայելյանը հունիսի 7-ին տիտղոսի պաշտպանության համար մենամարտ կանցկացնի։ Հայ բրոնզկամարտիկը Մայամիում կմենամարտի կանադացի Ռայան Ռոզիցկիի հետ։ Նոել Միքայելյանը մինչև այժմ տարել է 27 հաղթանակ, պարտվել 2 մենամարտում։ Նարեկ Արոշանյան, Free News, Ազատ լուրեր։